Սա Մայր Աթոռի հայտարարությունն է։ Հունիսի 27-ի առավոտյան Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների ուժեր, մուտք գործելով Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի եւ Վեհարանի տարածք, փորձել են ձերբակալել Շիրակի թեմի առաջնորդ Տեր Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանին, ով Մայր Աթոռ էր ժամանել քահանայից տարեկան ժողովի առիթով իբրև այդ հավաքների համակարգող։ Չնայած որ Միքայել Սրբազանը պատրաստակամություն էր հայտնել մեկնել քննչական կոմիտե եւ փորձում էր իրավապահ մարմնի ներկայացուցիչների հետ նստել մեքենա, քաղաքացիները բողոքի ձայն բարձրացրեցին, տեսնելով դիմակավորված ԱԱԾ եւ ոստիկանության ծառայողների մեծ հոսքը։ Համայն հայության հոգևոր կենտրոնում իրավապահների կողմից դրսևորած պահվածքը, ուժի կիրառումը քաղաքացիների հանդեպ դատապարտելի է եւ անընդունելի։ Չխուսափելով ներկայանալու քննչական կոմիտե։ Մայր Աթոռը հորդորում է ժողովրդին չտրվել սադրանքների, պահպանել զգոնություն եւ շարունակել իրենց սատարումը օրինական բոլոր միջոցներով։ Շնորհակալություն։